Ճիշտն ասած, որքան մոտենում են ընտրությունները, այնքան կրքերը սրվում են։ Եվ դա բնական է։ Ես բնական եմ դիտում նաև այն, որ մեր ճանաչած սատանաներից շատերի թիկունքին արդեն հրեշտակի թևեր են աճում, սկսում են խոսել ժողովրդի շահերից, սկսում են խոսել մեր ազգուտակի լավագույն ավանդույթներից, իրենց հոգատարությունն են ցուցաբերում, երբեմն ուրիշների արած գործերը վերագրում են իրենց, որ այ մենք ենք այս բաներն արել եւ այլն։ Գիտեք, ես ներքին երկյուղ ունեմ, որ մեր հավատավոր այս հրաշ ժողովուրդը կարող է դարձյալ խաբվի այդ սատանաներին։ Ինչո՞ւն է հարցը։ Բանն այն է, որ մենք ոչ մի կերպ դաս չենք խաղում անցյալից։ Ես հիշում եմ, մի քանի տարի առաջ Երևանում ինձ հանդիպեց ազգությամբ ղազախ մի ընկեր, որը ով դասախոս էր, գիտնական էր, եւ երբ որ ինչպես է լինում, հայը, քրիստոնյան կամ մուսուլմանը, երբ որ հանդիպում են իրար, մանավանդ մենք, հին մշակույթ ունեցող ազգի ներկայացուցիչս, որ խոս գնաց, սկսեցինք խոսել ազգերի, նրանց ունեցած ներդրումների եւ այլնի մասին, այդ ընկերը շատ հետաքրքիր մի բան ասաց։ Ասաց, ես համաձայն եմ, որ իմ պապերը բարբարոս են եղել, եկել, տիրացել են Խորեզմի այդ մեծ մշակույթի եւ այլն եւ այլն, բայց ուզում եմ ձեզ մի հարց տալ, դիմեց ինձ։ Պետություն ստեղծելը քաղաքակրթություն է, դրա արդյունքն է, ասացի իհարկե։ Եվ ինչ հարցած, գիտեք, ասաց, բայց այդ ինչպես է, որ մենք կիսավայրենի իմ նախրիները եկան եւ այս զարգացած տարածքով մեկ ասորացիների, հայերի, մյուսների տերիտորիաներում ստեղծեցինք մի քանի տասնյակ պետություն, իսկ դուք այդ հնաբնակներդ ու տեղաբնակներդ չկարողացաք պահպանել ձեր պետականությունը։ Դա մտածելու տեղիք է տալիս, հարգելի բարեկամներ, իսկապես, եւ երկյուղ է ներշնչում երբեմն ինձ, թե կարող է հանգարս պատմության մեջ դեմ մենք առերեսվենք, որ ահա, այս հնագույն հրաշք պետությունը, այս հրաշք մարդկությունը, այս աստվածատուր ազգը չկարողացավ իր ազգային պետականությունը այնպես կայունացնել, որպեսզի կարողանա բռնի հարատևության ճանապարհը։ Ի վերջո, այսօրվա պայմաններում հարատևել չի նշանակում սոսկ լինել այս կամ այն ազգի ներկայացուցիչ եւ պահպանել ազգային լեզուն, այլև նշանակում է ունենալ պետականություն եւ ընդ որում հզոր պետականություն։ Լավ, մեր անցած դասերից մենք ոչինչ չենք խաղում, բայց կան չէ երկրներ, որոնց կարելի է նայել, ինչպես եղավ, որ շատ կար ժամանակամիջոցում, շատ կար հասկացողությունը, իհարկե պետք է հասկանալ պատմական ժամանակաշրջանի առումով, այդ պետությունները կարողացան աղքատությունից, թշվառությունից վերհառնել եւ դառնալ աշխարհի զարգացած երկրներից մեկը։ Վերցնենք թեկուս հարավային Կորեայի օրինակը։ 60-ական, 70-ական թվականներին, երբ որ խորհրդային երկրում արդեն Կորեայի որբեր հասկացողությունը դարձել էր Կորեայի համար բնութագրող արտահայտություն, եւ որ նույնիսկ ես իմ ընկերների հետ, իմ դասընկերների հետ դպրոցական էինք, հին շորու կոշիկ էինք հայթայթում, գրիչ էինք դնում եւ այլն եւ այլն, ուղարկելու համար Կորեայի որբերին, Կորեան այսօր համարվում է աշխարհի զարգացած երկրներից մեկը։ Այնտեղ, որտեղ տիրում էր ամենաթողությունը, ապօրինությունը, վերջապես հանցագործությունը, հանկարծ այդ երկիրը սկսեց զարգացման ուղի բռնել։ Իհարկե, այնտեղ այդ զարգացումը սկսվեց բռնատիրական օրենքների ներդրումով։ Սակայն, եթե մենք ժողովրդավարության ճանապարհն ենք ընտրել եւ չենք ուզում բռնատիրության այս կամ այն գործը գլուխ բերել, եկեք տեսնենք, թե ուրիշ ինչ մեթոդներ կան։ Այդ նույն Կորեայում, օրինակ, նրանք խիստ ձևով ուշադրություն դարձրեցին իրենց մշակույթին եւ նոր սերնդի կրթությանը։ Գործողվեցին երեխաները պետության հաշվին արտասահմանյան լավագույն բուհեր, ովքեր ավարտելուց հետո եկան եւ հիմք դրեցին Կորեայի առաջընթացին։ Իսկ մենք, որ մեր պատմության մեջ չունենք այնպիսի հզոր, շատ հզոր ղեկավարներ չենք ունեցել, հզոր թագավորներ, եկեք անկես խոսենք, մեր բոլոր հերոսները ի վերջո պաշտպանական կռիվների հերոսներ են։ Այսօր, երբ որ ուզում ենք աշխարհին պարզել մեր դեմքը, մեր ինքնությունը, առաջին հերթին մշակույթ, քաղաքականություն,
Այդ մասին ենք խոսում, թե տեսեք, թե ինչ մենք մշակույթ ենք ստեղծել։ Այսինքն, մեր ազգի դիմանկարն այսօր, որ ներկայանում ենք օտարներին, առաջի հերթին մշակույթն է, գիտությունն է, արվեստն է։ Այսինքն, երեք այն հզոր ուղղությունները, որոնք այսօր ահավոր արհամարված են մեզանում։ Այսօր հարավային Կորեայի համախառն ներքին արտադրանքը մեկ շնչի հաշվով արդեն հասել է 30,000 դոլարի։ Դուք պատկերացնում եք, դա արդեն լուրջ մարտահրավեր է ամենազարգացած երկրներին։ Ավելի շուտ մարտահրավեր բարեկության պես չհնչեց, արդեն նրանք համեմատվում են այդ զարգացած երկրների հետ։ Վերցնեք Սինգապուրի օրինակը, այդ քաղաքպետությունն էլ անշուշտ բռնատիրական օրենքներով սկսեց զարգացման ուղի ապրել։ Եվ ես ուզում եմ կրկնել, ես բռնատիրությանը դեմ եմ, ես չեմ ցանկանա դա, բայց կան չէ էլի, Սինգապուրում էլ կան մեթոդներ, ձևեր, որոնք ամենևին էլ բռնատիրության հետ կապ չունեն և կարողացել են ճիշտ կերպով այնպես կազմակերպել գործերը, որ մարդը կարողանա իր գործունեության մեջ ազատ լինի։ Գիտեք, որ Սինգապուրում նոր գործարան բացել է կամ գործ դնել է, ինչպես հայերս ենք ասում, գործարարությամբ զբաղվելը ռոպեների հարց է, ոչ մի ավելորդ քաշքշուկ, ոչ մի բյուրոկրատիա, ոչ մի կոռուպցիա, մարդը դիմում է և անմիջապես ստանում է թույլտվությունը։ Այսօր Սինգապուրում ապրում է մոտավորապես 3-4 անգամ ավելի մարդ, քան ամբողջ Հայաստանում։ Տարածությամբ 3 անգամ մեծ է Երևանից։ Եվ ընդհանրապես, եթե մենք մեր սկսենք համեմատել մեծերի հետ, կարող են նույնիսկ ծիծաղելի վիճակի մեջ հայտնվենք, որովհետև այսօրվա Հայաստանը Մոսկվա քաղաքի մեկ թաղամասն չէ։ Մոսկվայում այսօր ապրում է շուրջ 12 միլիոն մարդ։ Սակայն թողնենք Սինգապուրի և հարավային Կորեայի խնդիրները, այդ մասին կարելի է երկար խոսել, անդրադառնանք մեր խնդիրներին։ Ասացինք, որ շուտով ընտրություններ են, որ արդեն մարդիկ սկսում են նորից նոր կերպարով հանդես գալ հանրության աչքին, բայց այդտեղ կա մի ուրիշ վտանգավոր բան, երբ որ սկսում են քննադատել իրենց մրցակիցներին, այպանում են, դուս է գալի ամենապուպուշեի մենք ենք, ամենակխը դուք եք։ Հարգելի բարեկամներ, այդպես չի լինում, մանավանդ նոր ընտրական օրենսգրքով, երբ որ կուսակցությունները պետք է արդեն մրցակցեն, անհատի դերը այստեղ ինձ թվում է շատ ավելի կարևոր է դառնում մեզ համար։ Ինչու՞, պարզ եմ միտքս, վերջին տարիներին այնուամենայնիվ մեր ղեկավար կազմում միշտ չէ, որ իշխող կուսակցության ներկայացուցիչներ են եղել, շուրջ 5 գուցե ավելի կուսակցությունների ներկայացուցիչներ ունեցել են պաշտոններ և գործադիր մարմիններում, և տեղական ինքնակառավար մարմիններում, և կարողացել են, հնարավորություն են ունեցել դրսևորել իրենց։ Հիմա ես ուզում եմ հարց տալ, որևէ մի առանձին վերցրած ազնվորության մասին կարող ենք ասել, որ անմիջապես զգացվեց, որ նա այս գեղեցիկ, այս հրաշք կուսակցության ներկայացուցիչն է, կամ ահա իր կուսակցության ծրագիրը բերեց և հանրությունը նրանից գող մնաց։ Ախր ով պաշտոն է ստանում, չի զանազանվում մյուսից, այսինքն, այսպես ասած, եթե կարելի առօրյական ասել, իշխող կուսակցության անունն է դուրս եկել, կարծեք թե, ես ամենևին մտադիր չեմ ինչ-որ մեկին պաշտպանել։ Եվ ես խորհուրդ կտայի մեր համակաղակացիներ, որ ընտրությունների ժամանակ հատկապես նայեն, թե այդ ցուցակներում ովքեր են։ Մարդիկ կան, եթե նրանք արկաբեկված են, պետք չի այդ կուսակցությանը ձայն տալ։ Ի վերջո, մարդիկ է կուսակցությունը ինքը օրգանիզմ է մարդկանցով, իր անհատականություններով։ Բոլորովին վերջերս մեր կայքերից մեկը, Armweek News-ը, հետաքրքիր սոցիոլոգիական տվյալներ էր բերել Վանաձորի ազգաբնակչության սոցիալական կազմի մասին։ Այդտեղ նշվում է, որ կենսաթոշակառուներ 21,000 մարդ, պետական ծառայողներ 10 անգամ պակաս 2,100 մարդ, առողջապահության աշխատողներ 1,200 մարդ և այլն։ Այսինքն, նա ով գնում է մրցակցության, կամ պետք է հաշվի նստի, թե իր հասիատերը, իր պրոպագանդայի, իր ագիտացիայի հասիատերը ով է։ Իսկ ինձ թվում է, այնուամենայնիվ առաջին հերթին մենք պետք է նայենք, թե մեզ դիմողը ինքը ով է, այդ մարդը, որ ցանկանում է դառնալ ավականու անդամ, որ ցանկանում է դառնալ քաղաքապետ, որ ցանկանում է, չգիտեմ, գնալ ազգային ժողով, ինչպիսի կենսագրություն ունի, ինչպիսի կրթություն ունի, ինչպիսի ավանդ ունի, ինչ բարքերի է դավանում։ Ես խորհուրդ կտամ առաջին հերթին,
նման գնահատականներով մոտենալ հարցին։ Եվ վերջում, դաս քաղելու մասին։ Ես ցանկանում եմ ձեր հետ վերհիշել 1500-ից ավելի տարի առաջվա գրված Մովսես Խորենացու տողերը իր հանրահայտ ողբում։ Ահա թե ինչ է գրում նա։ Ուսուցիչները տխմար ու ինքնահավան, իրենք իրենցից պատիվ գտած և ոչ աստծուց կոչված, փողով ընտրված և ոչ Սուրբ Հոգով, ոսկեսեր, նախանձոտ, թողած հեզությունը, որի մեջ Աստված է բնակվում և գայլ դարձած գիշատում են իրենց հոտերը, կրոնավորները կեղծավոր, ցուցամոլ, սնապար, պատվասեր քան Աստվածասեր, վիճակավորները հպարտ, դատեր սիրող, դատարկախոս, ծույլ, գիտություններ ու վարդապետական գրվածքներն ատող, առևտուր և կատակերգություններ սիրող, աշակերտները սովորելու մեջ ծույլ, սովորեցնելու մեջ պութաճան, որոնք դեռ չսովորած աստվածաբան են, ժողովրդականները ամբարտավան, ստահակ, մեծախոս, աշխատանքից խուսափող, հարբեցող, վնասագոր, ժառանգությունից փախչող, իշխաններն ապստամբ, գողերին գողակից, կաշարակեր, կծի, ժլատ, ագաղ եւ այլն եւ այլն, դատավորները տմարդի, սուտ խապող, կաշարակեր եւ այլն։ Ես չէի ցանկանա ասել, թե պատմությունը կրկնվում է։ Մենք ինքներս էլ այս կամ այն չափով տեսնում ենք, որ այն թվարկածները, ինչ որ քերթողահայրն է ասել, մեզանում էլ կարելի է տեսնել։ Պարզապես ուզում եմ մի հարց տալ, եկեք մտածենք այս մասին։ Պատկերացրեք, Խորենացու ժամանակ ժողովրդական կարգեր են և ընտրություններ են։ Այսպիսի մթնոլորտում ժողովուրդն ո՞ւմ ձայն կտար։ Մտածեք ինտերպրետացիան։